հարչիետ պես արդարչի Հա բայց ես կյանքում ինչն արդար որ գայջան Գորիսի մեղն ու Ղարաբաղի ջուրը Պենեսեցի բրատ Չէ ցավտան Դե եշի հա խտորը մտորը պեներ չսկանա Մերը մենակ ջուրը չի Մունքել ենք արդար Էդ վեր մունք ստեղ ուրխանում ենք Դնդեղ անշնորհքնալի Ոխը ցկացակ ստեղը Մինումինը ձանք տվեցեք են հովոյին սեցեք թող տասիկը